3-ից 13 տարեկան երեխաների բարձ սթրեսային ու վտանգավոր տարիքը ծնողներին սարսափեցնում է, հիասթափեցնում եւ թևաթափանում։ Ծնողավարումը հմտություն է, որը կարելի է սովորել։ Վարքաբան Նոել Ջենիս Նորթոնը գրել է հստակ, խելամիտ եւ գործնական ուղեցույց, որը կվերացնի ծնողավարության սթրեսը։ I'll show you how to guide your children. Ես ցույց կտամ, թե ինչպես ուղղորդել երեխաներին, որպեսզի նրանք դառնան ավելի գործակցող ու ինքնավստահ, ավելի նախաձեռնող, ինքնուրույն եւ հոգատար։ Իրական ընտանիքների պատմություններով եւ փորձով մշակված խելացի եւ օգտակար ռազմավարություններ, որոնք կփոխեն ամենօրյա հոգնեցնող իրավիճակները, կկանխեն անցանկալի վարքը եւ կօգնեն ծնողներին երեխայի հետ սիրալիր ու հանգիստ շփվել։ Will make family life significantly Ընտանեկան կյանքը կդառնա զգալիորեն ավելի հանդարտ, ավելի հեշտ եւ ավելի երջանիկ։ Ինչու է ծնողավարումը սթրեսային եւ ինչպես թոթափել սթրեսը, հեշտացնել ամենաբարդ թվացող խնդիրները եւ գտնել հանդարտ, հեշտ ու երջանիկ ընտանեկան կյանքի կարևոր ուղիները։ Նոել Ջենիս Նորթոն՝ ավելի հանդարտ, ավելի հեշտ ու ավելի երջանիկ ծնողավարում։ Հեղափոխական ռազմավարություն, որն ամբողջովին կփոխի ընտանեկան կյանքը։